Մայիսի 7-ին պարզ դարձան գրին քարտի խաղարկության արդյունքները, այն մարդիկ, ովքեր շահել են, արդեն նախապատրաստում են իրենց փաստաթղթերը, որպեսզի մասնակցեն հարցազրույցի։ Այն մարդիկ, ովքեր չեն շահել, բայց այնուամենայնիվ ուզում են եւս մեկ անգամ փորձել իրենց բախտը, սպասում են հոկտեմբեր ամսին, որովհետեւ հոկտեմբերին սկսվելու է նոր խաղարկության հայտերի ընդունման պրոցեսը։ Մայիսի 7-ից հետո ես ստանում եմ անթիվան համար նամակներ, ինչ է պետք անել, ինչպես նախապատրաստվել Ամերիկա գալու եւ ամենակարևորը ԱՄՆ հասնելուն պես ինչ կարևոր քայլեր է պետք անել։ Հետևաբար այսօրվա իմ հոլովակը շատ օգտակար կլինի բոլոր այն մարդկանց համար, ովքեր պատրաստվում են գալ Ամերիկա եւ չգիտեն թե ինչից սկսել, ինչ անել։ Այսօր ես ձեզ կպատմեմ, թե ինչ կարևոր 10 քայլ է պետք անել Ամերիկա գալուց հետո, ինչպես է պետք ստանալ բանկի քարտ, ինչպես է պետք վարձակալել տուն, մեքենա, աշխատանքի ընդունվել, դպրոց ուղարկել երեխաներին, մի խոսքով ձեզ հետաքրքրող բոլոր հարցերի պատասխանները այսօրվա իմ վիդեոյում են։ Բայց մինչև սկսելը մի մոռացեք մի քանի վարկյան ընդհանրապես ծախսել եւ բաժանորդագրվել իմ ալիքին, որովհետեւ այդ մի քանի վարկյանի արդյունքում ես հնարավորություն կունենամ ալիքը ավելի ակտիվացնել եւ հետեւաբար ձեզ համար շատ ավելի շատ օգտակար նյութեր պատրաստել։ Հետեւաբար հիմա սեղմեք ներքևում subscribe կոճակը, բաժանորդագրվեք եւ սկսենք։ ԱՄՆ գալուց հետո առաջին եւ կարեւոր քայլը, որ պետք է անեք, եթե իհարկե եկել եք տեղափոխվելու նպատակով, պետք է գտնեք բնակվելու տեղ, պետք է գտնեք տուն կամ բնակարան։ Դա անելու համար նախ եւ առաջ պետք է կողմնորոշվեք, թե որ քաղաքում կամ որ տեղանքում եք ուզում ապրել։ Այն ամենի մասին, թե ինչպես է պետք տուն վարձակալել, ինչ գումար է դրա համար անհրաժեշտ, որ քաղաքներն են ավելի նպատակահարմար մեզ հայերիս համար ապրելու տեսանկյունից, ես կպատմեմ հաջորդ շաբաթ առանձին հոլովակով։ Դրա համար այս անգամ փակագծերը շատ չեմ բացի, որպեսզի դուք սպասեք եւ դիտեք իմ հաջորդ շաբաթվա հոլովակը, բայց կասեմ, որ տուն կամ բնակարան վարձակալելու համար ձեզ անհրաժեշտ կլինեն մի քանի շատ պոպուլյար կայքեր։ Դրանք են apartments.com-ը, trulia.com-ը, zillow.com-ը եւ armenianbd.com-ը։ Իհարկե կան շատ այլ կայքեր եւս, բայց այս կայքերի լինկերը ես կթողնեմ վիդեոյի նկարագրության մեջ, որպեսզի դուք մտնեք, տեսնեք, թե ձեր նախընտրած քաղաքում, օրինակ Գլենդելում, մեկ սենյականոց կամ երկու սենյականոց բնակարանը այս պահի դրությամբ ինչ արժե եւ ինչքան գումարով կկարողանաք վարձակալել։ Երկրորդ կարևոր բանը, որ պետք է անեք տուն վարձակալելուց հետո, պետք է փոստում գրանցեք ձեր հասցեն։ Ինչպես է դա իրականացվում։ Պետք է հասկանաք, թե ձեր տեղանքի zip code-ը, այսինքն փոստային ինդեքսը որն է, եւ գնաք համապատասխան փոստային ծառայություն, այսինքն USPS-ի համապատասխան մասնաճյուղ։ Այնտեղ ասեք, որ փոփոխել եք ձեր հասցեն եւ ունեք նոր հասցե, եւ խնդրեք, որպեսզի ձեր հասցեն գրանցեն։ Ինչու է սա կարեւոր, որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում փոստը առհասարակ կապի կարեւորագույն տարբերակներից մեկն է։ Օրինակ, երբ դուք գնում եք բանկ եւ բանկից համապատասխան ծանոթություններ եք ստանում, սովորաբար դա տեղի է ունենում փոստի միջոցով։ Երբ որ դուք գնում եք բժշկական հաստատություն եւ այնտեղից ձեզ դուրս են գրում հաշիվ, այդ հաշիվը հետագայում գալիս է ձեզ փոստի միջոցով եւ այդպես շարունակ։ Այսինքն շատ կարեւոր է, որպեսզի նախ եւ առաջ փոստային ծառայությունում, այսինքն USPS-ում, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպքում գրանցված լինի ձեր ճիշտ հասցեն, այն հասցեն, որտեղ դուք փաստացի բնակվում եք։ Եվ երկրորդը, մի մոռացեք նաև, որ Ամերիկայում, ինչպես գիտենք շատերս, շատ հաճախ են մարդիկ տեղափոխվում տնից տուն, եւ ամեն անգամ, երբ որ փոխեք ձեր բնակարանը, կարևոր է գնալ փոստային ծառայություն եւ հասցեի փոփոխություն անել։ Չմոռանաք այս կետի մասին։ Երրորդ, երբ որ լուծում եք տան հարցը, պետք է մտածել նաև տեղաշարժման մասին։ Եթե դուք հրաժարվել եք տրանսպորտից եւ որոշել եք մեքենա ձեռք բերել, ապա դուք ունեք երկու տարբերակ։ Տարբերակ առաջին, որը ամենացանկալի տարբերակն է եւ ամենաշահավետ տարբերակն է, այսպես ասած, գնալ որևէ ընկերության սրահ կամ դիլերային կազմակերպություն եւ փորձել ընտրել մեքենա ու այդ մեքենան լիս անել, այսինքն այսպես ասած 3 տարով վարձակալել, որից հետո վերադարձնել եւ մեկ այլ մեքենա վերցնել, այսպես ժողովրդական տարբերակով բացատրած։ Բայց խնդիրն այն է, որ լիս անելու համար տվյալ ընկերությունը անպայման ստուգելու է ձեր կրեդիտային
պատմությունը, կրեդիտ միավորը, ինչպես նաև ձեր եկամուտը։ Եթե դուք նոր եք եկել Ամերիկա, պարզ է, որ դուք դեռ կրեդիտային պատմություն չունեք, ձեր միավորը բարձր չէ, և պարզ է, որ գուցե ձեր եկամուտը այդքան էլ բարձր չլինի։ Այնուամենայնիվ, լիսով մեքենա վերցնելու համար դուք կարող եք դիմել որևէ ընկերոջ կամ բարեկամի, ով ապրում է Ամերիկայում և ունի համապատասխան եկամուտ, ունի լավ կրեդիտային պատմություն և լավ կրեդիտային միավոր, և ով որ համաձայն կլինի, այսպես ասած, երաշխավոր լինել ձեզ համար կամ co-signer լինել, ինչպես անվանում են։ Եթե նման ծանոթ ընկեր բարեկամ չունեք, ապա դուք պետք է միանգամից կանխիկ տարբերակով գնեք ավտոմեքենա։ Բայց իրականում սա ոչ շահեկան տարբերակ է, որովհետև եթե լիզինգի դեպքում դուք կարող եք $25,000 մեքենայի համար վճարել $4,000 կանխավճար, իսկ հետո $300-$400 ամսական վճարել որպես այդ մեքենայի վարձավճար, ապա երկրորդ դեպքում դուք պետք է կանխիկ ունենաք այդ $25,000-ը, գնաք միանգամից վերցնեք այդ մեքենան, կամ էլ պետք է պարզապես $3,000-$4,000 սահմաններում վերցնեք հին մեքենա։ Չորրորդ կարևոր կետը, որ պետք է անեք, եւս կապված է ավտոմեքենայի հետ՝ իհարկե մտածել վարորդական իրավունքի մասին։ Ինձ վերջերս իմ հետևորդներից մեկը հարց էր գրել, նա ասում էր, որ պատրաստվում է գալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ չունի վարորդական իրավունք, ու պատրաստվում էր Հայաստանում վարորդական իրավունք արագ ստանալ, որպեսզի հետագայում իրեն հեշտ լինի նաեւ Ամերիկայում վարորդական իրավունք ստանալ։ Նախապես կարող եմ ասել, որ հայաստանյան վարորդական իրավունքը ոչ մի նշանակություն չունի Ամերիկայում, որովհետեւ երբ որ դուք գալիս եք այստեղ, դուք պետք է հանձնեք առանձին տեսական գործնական քննություն և ստանաք վարորդական իրավունք հենց այստեղի համար։ Ամերիկայում վարորդական իրավունք ստանալու համար դուք պետք է գնաք DMV, այդպես է կոչվում համապատասխան գերատեսչությունը, որը ձեզ տալու է վարորդական իրավունքը։ Եթե ապրում եք օրինակ Գլենդելում, կարող եք ընտրել Գլենդելի DMV-ն, օնլայն տարբերակով մտնել, գրանցվել, լրացնել համապատասխան հայտը և գնալ տեսական քննության։ Տեսական քննության ժամանակ դուք պատասխանում եք հարցաշարի, և իրականում հարցերի մի մասը շատ տրամաբանական են, բայց կան կոնկրետ փաստեր նաև, որոնք դուք պետք է անպայման իմանաք, հետևաբար տեսական քննությունը պետք է նախապատրաստվեք։ Ես ձեզ կօգնեմ գտնել տեսական քննության թեստերը և կթողնեմ այս վիդեոյի նկարագրության մեջ լինք, որով եթե գնաք, կգտնեք տեստերի որոշակի տարբերակներ, կարող եք կարդալ, ուսումնասիրել և նախապատրաստվել ձեր տեսական քննությանը։ Բայց այսպիսի մի փոքրիկ գաղտնիք էլ կա, եթե օրինակ Գլենդելում եք հանձնում տեսական քննությունը, ապա հնարավորություն ունեք այն հանձնելու նաև հայերեն լեզվով, և կարող եք Գլենդելում ապրող ձեր ընկերներին, բարեկամներին հարցուփորձ անել, և վստահ եմ, նրանք ձեզ նաև կտրամադրեն հայերեն տարբերակով տեստեր, որոնց միջոցով դուք կարողանաք նախապատրաստվել քննությանը։ Երկրորդ, դուք պետք է հանձնեք նաև գործնական քննություն։ Շատ հաճախ այն մարդիկ, ովքեր տարիների փորձ ունեն վարորդական, մատների արանքով են նայում սրան և առանց նախապատրաստելու, առանց պարապելու ասում են, դե ինչ է, որ կգնամ և կհանձնեմ գործնական քննությունը։ Սա շատ սխալ մոտեցում է, որովհետև Ամերիկայում երթևեկության կանոնները մի քիչ տարբեր են և կան նյուանսներ, որոնք դուք պարտադիր պետք է իմանաք քնությունը հանձնելու համար։ Բացի այդ, քնությունը վերցնող մասնագետները բավականին խիստ աչքով են նայում, հետևաբար պետք է շատ ուշադիր լինել և իսկապես իդեալական հանձնել այդ քնությունը։ Հենց դրա համար էլ ես խորհուրդ եմ տալիս գործնական քնությունից առաջ անպայման պարապել, նախապատրաստել, այստեղ կան ինստրուկտորներ, որոնց օգնությանը կարող եք դիմել, և եթե օրինակ վարշ վարել գիտեք, ապա գոնե մի 4-5 պարապմունք վերցրեք, որպեսզի կարողանաք հասկանալ այստեղի երթևեկության նյուանսները։ Տեսական և գործնական քննությունը հանձնելուց հետո դուք ստանում եք արդեն ձեր վարորդական իրավունքը։ Ընդ որում, վարորդական իրավունք ստանալու համար դուք կարող եք դիմել նույնիսկ չունենալով գրին քարտ, դրա համար դուք պետք է DMV ներկայանաք պարզապես ձեր անձը հաստատող փաստաթղթով I-94 ֆորմը լրացրած, դա կարող է գտնել օնլայն տարբերակով, լրացնել, տպել և ձեզ հետ տանել, պետք է տանեք փոստից նամակ, որը որ կհաստատի, որ դուք բնակվում եք տվյալ հասցեում, այստեղ գալիս ենք այն կետին, որ շատ կարևոր է ի սկզբանե տունը վարձակալելուց հետո գնալ փոստային ծառայություն և գրանցել ձեր հասցեն, և պետք է ներկայացնեք որևէ կոմունալ վճարման հաշիվ կամ էլ օրինակ բանկից որևէ թուղթ, որը նույնպես ապացուցում է, որ դուք այդ մարդն եք և բնակվում եք կոնկրետ այդ հասցեով։
Հինգերորդ կարևոր կետը նորից կապված է մեքենայի հետ եւ տեղաշարժման հետ, շատ կարևոր է, որպեսզի դուք արագ անեք ձեր մեքենայի ապահովագրությունը։ Դրա համար կան տարբեր կազմակերպություններ, ընդ որում մի հետաքրքիր բան՝ յուրաքանչյուր կազմակերպություն իր գնային առաջարկը կարող է ներկայացնել, հետեւաբար աչքի տակ ունեցեք, որ համապատասխան ձեզ հարմար ապահովագրական առաջարկ ստանալու համար դուք մի քանի ժամ ծախսելու եք, որովհետեւ զանգահարելու եք տարբեր ընկերություններին, լսելու եք տարբեր առաջարկներ եւ ընտրեք այն մեկը, որը որ ձեզ համար հարմար կլինի։ Ապահովագրության գները շատ կապված են նրա հետ նախ եւ առաջ, թե որ տեղանքում եք ապրում եւ ինչ zip կոդ ունեք, ինչ փոստային ինդեքս ունեք։ Օրինակ, եթե ապրում եք Գլենդելում եւ ունեք Գլենդելի փոստային ինդեքս, ապա այս դեպքում ապահովագրական ծառայությունները երբեմն ավելի թանկ են լինում։ Երկրորդ կարևոր գործոնը, որ հաշվի է առնվում, դա այն է, թե ինչ վարորդական պրակտիկա, ինչ վարորդական փորձ ունեք Ամերիկայում եւ բնականաբար, եթե սա ձեր առաջին մեքենան է կամ դուք դեռևս վարորդական փորձ չունեք Ամերիկայում, ապա ապահովագրական ծառայությունը մի քիչ ավելի թանկ կարող է լինել, բայց դրա համար ընդամենը մի ալարեք, ժամանակ ծախսեք, զանգահարեք, լեզու թրչեք, այսպես ասած, տարբեր ընկերությունների հետ, որպեսզի կարողանաք ձեզ համար հարմար տարբերակ գտնել։ 6-րդ կետը շատ կարևոր կետ, որը ես խորհուրդ եմ տալիս սկսել իրականացնել դեռևս Հայաստանում՝ մտածել ձեր առողջության մասին եւ ստանալ առողջության ապահովագրություն։ Ինչու սկսել Հայաստանում, որովհետև եթե դուք արդեն գիտեք, որ մի քանի ամսից օրինակ տեղափոխվելու եք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ապա փորձեք բուժզննում անցնել ձեզ մոտ։ Եթե ունեք օրինակ ատամների խնդիր, ապա փորձեք այդ խնդիրները լուծել Հայաստանում եւ հետո գալ։ Ինչու՞, որովհետև այս բոլոր ծառայությունները բավականին թանկարժեք են Ամերիկայում եւ իհարկե ժամանակի ընթացքում, երբ որ դուք ապրեք Ամերիկայում, այստեղ աշխատեք, կարողանաք ձեզ թույլ տալ այս բոլոր ծառայություններից օգտվել, բայց գալ միանգամից եւ օրինակ կանգնել փաստի առաջ, դա ծանր բեռ ֆինանսական կարող է լինել ձեզ համար, դրա համար կարող եք նախապատրաստվել եւ այսպես ասած ապահովության բարձիկներ ունենալ։ Երբ գալիս եք ԱՄՆ, առաջինը մտածեք ձեր առողջության ապահովագրության մասին։ Ես ես կարող եմ պատմել երկու տարբերակի մասին, նախ եւ առաջ այն մարդկանց համար, ովքեր ցածր եկամուտ ունեն կամ առհասարակ եկամուտ չունեն, պետությունը նախատեսում է անվճար բժշկական ապահովագրություն։ Դուք գնում եք համապատասխան գերատեսչություն, ներկայացնում եք համապատասխան փաստաթղթեր եւ եթե պետությունը տեսնում է, որ դուք քիչ եկամուտ ունեք կամ առհասարակ եկամուտ չունեք, ապա դրամադրում է ձեզ անվճար բժշկական ապահովագրություն, որի միջոցով դուք հետագայում կարողանում եք ունենալ ընտանեկան բժիշկ, կարողանում եք անցնել բոլոր անհրաժեշտ բուժզնումները եւ ստանալ բոլոր անհրաժեշտ բժշկական ծառայությունները լրիվ անվճար։ Եթե դուք այնուամենայնիվ ունեք եկամուտ եւ այդ եկամուտը ցածր չի համարվում եւ ձեր թեկնածությունը հարմար չէ անվճար բժշկական ապահովագրություն ստանալու համար, ապա դուք պետք է գնեք վճարովի բժշկական ապահովագրություն։ Ապահովագրության փաթեթները շատ տարբեր են, մեկ անձի համար $200-ից սկսած մինչեւ $800, դա կախված է արդեն նրանից, թե տվյալ ապահովագրությունը ինչ ծախսեր է փակելու։ Հետևաբար, եթե դուք օրինակ մտածում եք, որ առաջիկայում գուցե վիրահատության կարիք ունենաք կամ լուրջ բժշկական միջամտությունների կարիք ունենաք, ապա ես խորհուրդ կտամ, որպեսզի դուք ընտրեք մի քիչ ավելի մեծ եւ մի քիչ ավելի ծավալուն բժշկական ապահովագրությունը, որի համար իհարկե ամսական մի քիչ ավելի թանկ կվճարեք, բայց հետագայում շատ ավելի թանկարժեք ծառայություններ այդ ապահովագրությունը ձեզ համար կփակի։ Հաջորդ կարևոր քայլը, որ պետք է անեք, իհարկե ունենաք բանկային հաշիվ եւ բանկային քարտ։ Ընդ որում, պետք է հիշել, որ Ամերիկայում կրեդիտ պատմությունը եւ կրեդիտային միավոր ասվածը նորից են կրկնում, շատ կարևոր են։ Հետևաբար, եթե դուք 1 օր առաջ սկսեք աշխատել ձեր կրեդիտային պատմության վրա, դա պարզապես հրաշալի ներդրում կլինի ձեր ապագայի մեջ, ձեր ֆինանսական ապագայի մեջ, այսպես ասած։ Դրա համար բանկ դիմելուց փորձեք ստանալ ոչ միայն դեբիտ քարտ, այլ նաեւ կրեդիտ քարտ։ Պարզ է, որ եթե դուք նոր եք եկել Ամերիկա, ձեզ կրեդիտ քարտ դժվար թե դրամադրեն, բայց որոշ բանկեր դրամադրում են այսպես ասած secure credit card։ Ինչ է դա նշանակում։ Օրինակ, եթե դուք ունեք $300 կամ $400 կամ $500, դուք կարող եք դրամադրել այդ գումարը բանկին եւ խնդրել, որպեսզի բանկը այդ նույն գումարը, ձեր գումարը ձեզ դրամադրի կրեդիտային քարտի տեսքով։ Դուք վերցնում եք այդ գումարը եւ սկսում եք այն օգտագործել որպես credit card, այսինքն այդ $300-ը օրինակ ամեն անգամ ծախսել, հետո նորից փակել։ Սա հնարավորություն է տալիս, որպեսզի բանկը տեսնի, թե ինչպես եք դուք
այդ գումարը ծախսում, ինչպես է կարողանում հետագայում վերադարձնել այդ պարտքը, եւ դրա վրա հենվելով էլ կարողանում է պատկերացում կազմել ձեր մասին, ու հետագայում շատ հաճախ այդ կրեդիտի գումարը բարձրացնում է եւ դարձում է $400, հետո $600, հետագայում արդեն ձեր $300-ը նախնական ձեզ հետ է վերադարձում եւ ամբողջ կրեդիտային գումարը տրամադրում է հենց իր կողմից, բանկի կողմից։ Արդեն ասացի, որ սա շատ կարևոր է, որովհետև դուք սկսում եք մեկ օր առաջ աշխատել ձեր կրեդիտային պատմության վրա, եւ մի խորհուրդ էլ կարող եմ տալ, պարզապես ձեզ ճիշտ դրսևորեք եւ ճիշտ ծախսեք ու ժամանակին փակեք ամբողջ կրեդիտային գումարը, որպեսզի դուք հետագայում արդեն կարողանաք քաղել այդ ամենի օգուտները ձեզ համար։ 8-րդ կարևոր կետը՝ պետք է մտածել հեռախոսային կապի եւ ինտերնետի մասին։ Սա շատ հեշտ լուծվող հարց է, ընդամենը վերցնում եք ձեր անձահաստատող փաստաթուղթը եւ գնում եք համապատասխան ընկերության խանութ եւ այնտեղ ձևակերպում եք ձեզ համար հաշիվ, ձեզ համար քարտ եւ կարողանում եք օգտվել թե ինտերնետից եւ թե հեռախոսակապից։ 9-րդ կարևոր կետը՝ մի մոռացեք, որ ձեզ անհրաժեշտ է իմանալ լավ անգլերեն։ Դրա համար դուք կարող եք օգտվել հրաշալի հնարավորությունից եւ սովորել անգլերենը լրիվ անվճար։ Պետք է գրանցվել ձեր քաղաքի, ձեր բնակավայրի, այսպես ասած, community college։ Օրինակ, եթե դուք ապրում եք Glendale-ում, ապա կարող եք ընդունվել GCC, Glendale Community College, եւ այնտեղ սովորել անգլերեն։ Դա լրիվ անվճար է լինելու եւ նաեւ շատ ուրախ գործընթացի է վերածվելու։ Իրականում այս կետի ենթակետ, այսպես ասած, կարելի է անվանել նաեւ այն, որ երբ որ դուք գալիս եք Ամերիկա, դուք կարող եք լուրջ մտածել նոր մասնագիտություն ձեռք բերելու կամ ձեր ունեցած դիպլոմը, այսպես ասած, update անելու մասին, բայց այս թեման բավականին ծավալուն եւ մեծ թեմա է, ու եթե ձեզ հետաքրքրում է, կարող եք գրել կոմենտներում եւ ես դրա մասին առանձին հոլովակ կպատրաստեմ։ 10-րդը, վերջինը, բայց իրականում ամենաառաջին ու կարևոր կետը, դա այն է, որ Ամերիկա գալուն պես դուք պետք է մտածեք ձեր աշխատանքի մասին եւ գործ գտնելու մասին։ Իրականում շատ մարդիկ կան, ովքեր գալիս են Ամերիկա, սկզբում փորձում են մի քիչ հարմարվել, փորձում են տան հարցը լուծել, մեքենայի հարցը լուծել, հունի մեջ ընկնել, այսպես ասած, եւ հետո միայն փնտրել աշխատանք։ Սա շատ սխալ է։ Դուք մաքսիմում ձեզ կարող եք տալ 1 ամիս հանգստի եւ դրանից հետո շատ ակտիվ փնտրել աշխատանք, փորձել արդեն անցնել աշխատանքի, որովհետև Ամերիկայում ամեն ինչ թանկ է, դուք ամեն քայլափոխին գումար եք ծախսում, եւ հետեւաբար եթե հանգիստ փորձեք հարմարվել եւ հետո նոր անցնել աշխատանքի, կստացվի, որ դուք ձեզ հետ բերած ամբողջ գումարը ծախսել եք եւ դուք ոչ մի պահեստային, այսպես ասած, գումար չունեք եւ արդեն ուշացրել եք աշխատանքի անցնելու գործընթացը։ Եթե ձեզ անհրաժեշտ է լինելու ինչ-որ առաջնային աշխատանք, որպեսզի արագ ուղակի անցնեք գործի, սկսեք գումար վաստակել, ապա ես առանձնացրել եմ ձեզ համար աշխատանքի այն տեսակները, որոնք կարող եք անել, այսպես նոր-նոր գալով Ամերիկա, նույնիսկ չիմանալով անգլերեն, չունենալով մասնագիտական որևէ հմտություն, պարզապես ձեռքի հետ արվող առաջնային աշխատանք, որը ձեզ թույլ կտա, օրինակ, տան վարձի համար գումար վաստակել եւ առօրյա ծախսերը փակել։ Այդ ամենի մասին ես պատմելեմ այս վիդեոյում, որի լինքը ես նույնպես կթողնեմ վիդեոյի նկարագրության մեջ, գնացեք, դիտեք եւ ձեզ հաստատ պետական ինֆորմացիա կհավաքեք։ Սրանք այն առաջնային 10 կետերն էին, որոնք դուք անպայման պետք է անեք, հենց որ գաք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Սրանք անհրաժեշտ առաջին քայլերն են, որոնք ձեզ ուղղակի օդ ու ջրի պես պետք են լինելու, որպեսզի կարողանաք մտնել այստեղի կյանքի մեջ, հարմարվել եւ որպեսզի կարողանաք բոլոր անհրաժեշտ կետերը, այսպես ասած, լրացնել։ Կան նաեւ սխալներ, որոնք շատ հաճախ մենք անում ենք, երբ նոր են գալիս Ամերիկա, ու եթե ձեզ հետաքրքիր են այդ սխալները, որպեսզի դուք իմանաք, տեսնեք, թե ինչ սխալներ են հիմնականում մարդիկ անում, ինչպես կարող եք դուք այդ սխալներից խուսափել եւ դրանք չկրկնել Ամերիկա գալով, ապա գրեք կոմենտներում եւ ես առանձին վիդեո կպատրաստեմ տարածված սխալների մասին, որոնցից դուք պետք է խուսափեք։ Մի մոռացեք լայքել այս վիդեոն, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին, որովհետև դա ձեզանից կտանի ընդամենը մի քանի վայրկյան, իսկ ինձ կօգնի ակտիվացնել իմ ալիքը եւ ձեզ համար շատ ավելի շատ վիդեոներ նկարահանել։ Հետևեք ինձ նաեւ Instagram-ում, TikTok-ում եւ Facebook-ում, ինձ հետեւելու բոլոր լինքերը եւս այս վիդեոյի նկարագրության մեջ են։